Ուրեմն, եթե մոտակա 36 ժամվա մեջ, մոտավորապես, Պարսկաստանը ատոմային զենքի փորձարկում չարեց, ուրեմն ամեն ինչ շատ վատ է։ Բարև ձեզ։ Մի բան, ժողովուրդ ջան, եթե ձեր մեջ կա ֆուրի վարորդ, խնդրում եմ ինձ հետ կապի դուրս եկեք, համարները կթողնեմ, էլի։ Ինձ հետաքրքիր է Հայաստան-Ռուսաստան ճանապարհը ոնց է, էլի։ Այս ընթացքում կիմանաք, թե ինչ եմ ասում։ Ու հիմա բանի կապված այդ Պարսկաստանի հետ, տեսեք։ Եթե չեղավ փորձարկում, նայեք միջուկային զենքի, այլ ոչ թե հարված Իսրայելի նկատմամբ, էլի, որտեվ սենց է, ոչ թե օրենք, այլ կարգ է, էլի, ոնց են դառնում ատոմային տերություն։ Փորձարկում են անում, աշխարհը տեսնում է, որ ունի, փորձարկեց ու ասում է կա ատոմային զենք։ Հենց որ եթե մոտակա ժամերի ընթացքում կամ օր ու կեսվա մեջ էլի չեղավ այդ, նշանակում է այդ ամեն ինչը բլեֆ է եղել, որ իրանք ունեն, հասել են այդ ամբողջ այդ ամեն ինչը ու Պարսկաստանը կպարտվի այս պատերազմը։ Դա լավ չի։ Այս եկեք հիմա մի հատ իրար հետ կվերլուծենք, ասենց ասած, իրար հետ խելքի կտանք, էլի։ Որտեվ տեսեք, սա քանդում է ամբողջ ճարտարապետությունը որոշ ուժերի, էլի, հակառուսական, որ ասում են իբր Պարսկաստանն է կանգնած, ասենց ասած, Պարսկաստանն է երաշխավոր ես, Զանգեզուրի հետ պահով էլի ես Հայաստանի անվտանգության, որ ռուս-թուրք-ադրբեջանական տանդեմը կհորշոտեր Զանգեզուրը, եթե չլիներ Պարսկաստանն, էլի, այսենց կարծիքներ կային, որ Պարսիկն է բան, էլի գարանտը, ասենց ասած։ Մենք որ շուտով այդ ճարտարապետությունը կքանդվի, ես ինքս ասել եմ, որ գարանտը Ռուսաստանն է։ Բայց հիմա եկեք մի հատ տեսնենք Պարսկաստանի ու Իսրայելի հետ կապված ինչ ունենք, որ ճիշտ հասկանանք, էլի, ես ամեն ինչ հիմա ինչ ասում եմ, սա մոտ ժամ ու կեսվա ինֆորմացիա, էլի, ես նայել եմ, ճշտել եմ։ Ուրեմն նայեք, մինչև հիմա 100% չկա ոչ մի վիդեո, ինչ որ հաղորդում կամ տեսանյութ, որտեղ Պարսկաստանի այաթոլլան լինի ներկա, կենթանի ժամանակով, էլի։ Իր անունից կա հայտարարություն, բայց դա պարզապես տողեր է, որ կամ գրված է, կամ ինչ որ մեկի ձայնով, ինչ որ մի լրագրողի նա դիմում է ժողովրդին։ Հարց։ Կենթանի է թե ոչ, այաթոլլան։ Մյուս կարևոր բանը, տեսեք, այսօր Տրամփի ծնունդն է։ Ու ես չեմ ուզենա հավատամ, որ այս ամեն ինչը զուգադիպություն է եղել, որ Տրամփը Պարսկաստանին տվել էր 60 օր ժամանակ ու այդ գործարքին, այդ իզդելկային, էլի ըստ իրա, այդ վերջին ժամկետը անցավ ամսի 13-ին երեկ, որ այդ պարզապես զուգադիպել է Տրամփի ծննդյան օրվա չեմ հավատում։ Սա ծրագրված է եղել այս ամեն ինչը, ու ինձ թվում է Պարսկաստանը ատոմային զենք չունի, երևի, տեսնենք, եթե չգործարկես չունի, որտեղ այս մյուս տարբերակը հենց էդ է, որ կամ էլ եթե ունի, նա ավարտած չի, ու այդքան քանակություն չկա։ Տեսեք, Տրամփի պահը, հիմա ասեմ, Տրամփը իբր ինքը տեղյակ չի, ինքը տուդի-սուդի, բայց Տրամփը միանշանակ Նոբելյան մրցանակ չի ստանա։ Նա ինքը դա հասկացավ, որ չեղավ։ Հիմա միգուցե Տրամփը ուզում է գոնե իրան, ասենց ասած, պատմության մեջ գրի, որպես մի հաղթանակող նախագահ, էլի, որտեղ ամերիկյան պատմության մեջ կար Ռեյգանը սովետական միությունին հաղթեց, Բուշը Իրաքին, ասենց բոլորի մոտ եղել է, էլի, հաղթանակի մեջ իրանց անունը գրած նախագահներ։ Նա փառամոլ է։ Դրա համար, եթե չստացվեց Նոբելյան մրցանակը, գոնե ասում է Պարսկաստանին հաղթեն։ Միգուցե, դրա համար իր ծնունդի օրը համընկեց այսօրվան, էլի, օրինակ։ Այս օրերին, որ պատերազմը սկսվեց։
Ես այս ժամային գոտին չեմ նայել, թե Ամերիկայում երբ օրը սկսվել, էլի, ոնց որ հիմա է։ Նենց որ սա կարողա ծրագրված լիներ էս պատերազմը, Պարսկաստանը տնտեսապես չի ձգի լուրջ պատերազմի երկար։ Իսրայելի թիկունքում կանգնած է բանը, Միացյալ Նահանգները իր ամբողջ ռազմական արդյունաբերությամբ եւ ռեսուրսով նենց որ ստեղ ոչ մի լավ բան չկա, ասում եմ։ Տեսեք, կա կասկած, որ Ադրբեջանից են թռել ինքնաթիռները, Ադրբեջանի հողից, սենց օդանավակայաններից, նրանց հետ պաշտոնապես ոչինչ չկա, միջև այս ժամուկեսվա դրությամբ, էլի հիմա նույնիսկ ժամն է կարևոր, թե ժամը քանիսն է, ափսոս չի երևում, ժամացույց չկա ձեռքս, բայց Մոսկվայի ժամով հիմա ժամը 5-ի կողմն է, որ Ադրբեջանը իր տարածքը տվել է հարձակման համար, ես չգիտեմ, դա չի հաստատվում։ Տեսեք, մի հանգամանք կա, Պարսկաստանի թագաժառանգը իսկական շահի տղան, տղայի թոռը էլի հիմա ոնց որ ասենք են որ գցեցին 70-ականների վերջ, նա հայտարարեց որ աջակցում է Պարսկաստան եմ ասում, Իսրայելը, Նեթանյահուին։ Նենց որ եթե Ադրբեջանը եւ իր տարածքը տվել է, նա տվել է ուրեմն 90% համոզված լինելով, որ Պարսկաստանը պարտվելու է։ Եվ այդ զեկույցները ունեցել է, դրա համար տվել է իր տարածքը հարձակման համար։ Սակայն որին չկա հիմքեր դեռևս։ Ու որ Պարսկաստանի այդ շահի տղան, էլի, ասենց ասած, թագաժառանգը աջակցում է Իսրայելին, նշանակում է գեղաշրջումից ու այս պատերազմի պարտությունից հետո նա կգա Պարսկաստանին որպես ղեկավար, ասենց իշխանությունը կվերցնի եւ կրկին Ադրբեջանը եւ Պարսկաստանը կլինեն բարեկամ երկրներ Ամերիկայի եւ Արևմուտքի հովանավորության տակ, ինչպես եղել է միջև իսլամական հեղափոխությունը։ Սա էլ է վարկած։ Սակայն կա երկրորդ տարբերակը, որ եթե սա ճիշտ չլիներ, Ադրբեջանը երբեք իր տարածքը չէր տար հարձակման համար, որտեղ եթե միամիտ Պարսկաստանում չփոխվեց իշխանություն, կամ Պարսկաստանը հաղթեց կամ զինադադար եղավ, ինքը ոնց է ապրելու է տենց հարևանի հետ։ Որտեղ նույն թուրքական, ասեմ, պատմության մեջ դիվանագիտության սենց ասած, էլի ժամանակակից, երբ որ Ամերիկան պետք է հարված էր Իրաքին, պահանջեց Թուրքիայից ռազմաբազա, օդանավակայան բան, էլի տենց վայրենի աերոդրոմներ, որ խփի։ Թուրքիան մերժեց, ասելով, որ ինչքան էլ լինի հիմա մենք բարեկամ ենք, բայց Իրաքը հարևան է, ես այդ մարդկանց հետ պետք է ապրենք ու ամբողջ դրանք չի մոռացվի էլի այդ կարգի, ասենց ասած, հարևանի կողմից դավաճանություն, էլի, ոչ թե դավաճանությունը դա սխալ է դիտարկվում, էլի, նամանավանդ մահմեդական աշխարհում։ Դրա համար դեմա եկենք գուշակենք, որ տարբերակին է գնացել Ադրբեջանը։ Նա որ ասեմ ես Ալիևը չունի հիմար չի, նա երբեք չի ունեցել, ասենց ասած, մեր էլիտաների տուպոյ ուղեղը, նա ինչ էլ արել է, ուրեմն գիտի։ Նա թաց տեղը պարկող չի։ Նա այս երկու տարբերակից էլ տեղյակ կա, որ ես հիմա բարձրաձայնեցի։ Ես քանը սա տեսնեք, մոտակա ժամանակներ ասում են պարզ կլինի, սենց գուշակություն անելը կամ կանխա տեսելը անշնորհակալ գործ է, էլի։ Բայց ոնց տեսնում եք, ես սխալ դուրս չեմ գալիս, էլի, մեծամասամբ, էլի։ Հենց որ տեսեք, հիմա այս մի քանի հարվածները դուք սրանով մի սենց ուրախացեք կամ բան, կլինեն հակահարվածներ, չմոռանանք, որ Իսրայելը ունի միջուկային մարտագլխիկներ, պատրաստի, եւ հետաքրքիր է նաեւ, որ Իսրայելը երբեք չի արել
միջուկային փորձարկում, որ աշխարհը տեսնի։ Օրինակ նույն Հյուսիսային Կորեան արեց փորձարկում, աշխարհը տեսավ։ Պակիստանը, Հնդկաստանը սարքեցին, փորձարկեցին, աշխարհը համոզվեց, տեսավ, ասեց, հա, դուք դարակ, ասենց ասած, լավ տղաներ, էլի, ասենց համաշխարհային բանով։ Բայց Իսրայելը երբեք չի արել այդ փորձարկումը։ Ինքը չգիտի այդ զենքը կպայթի թե ոչ։ Կա տարբերակ, որ այդ զենքը նվիրել են Իսրայելին, տվել է։ Տեխնոլոգիաները ամբողջ ձևով փորձարկված, սովետական միությունը կա կասկած, որտեղ դա ոչ միտեղ հաստատված չի, բայց ըստ որոշ աղբյուրների սովետական միությանն է։ Իսրայելը ասենց մատի վրա պատտել է, ժամանակ Խրուշովներ կարծեմ, ու այդ զենքի այդ գաղտնիքը ստացել է։ Ինչպես եւ Ֆրանսիան է ստացել Ստալինից, միջուկային զենքի տեխնոլոգիաներ, էլի ավելի։ Հենց որ տեսնենք ինչ կլինի։ Իսրայելը 100%-ով ունի միջուկային զենք, նա առնվազն մոտ 10 հատից ավել մարտագլխիկ ունի, տենց պատրաստ էլի, որ հանգիստ կարող է լուրջ վնաս հասնի Պարսկաստանին։ Այսքանը դե ինչա սպասվում, էլի։ Ոնց որ ոնց ասեցի, չկրկնվեմ։ Եթե միջուկային զենք չունի Պարսկաստանը, պարտված է։ Պատերազմը մտնում է լուրջ փուլ, դժվար թե սառեցվի, Իսրայելը գնալու է միջև վերջ, այսքանից հետո։ Վտանգը լիկվիդացնելու է։ Մյուսը, եկեք բան, ես լսեցի համացանցում մի աղջիկ կար բժշկուհի, որ ճիշտ բան էր ասում, եթե եղավ Պարսկաստանում միջուկային հարվածներ, որ ժողովուրդ մեզ պետք է հակագազներ առնենք, որ ժողովուրդ առեք հակագազեր, պատրաստվեք, թաց ինչ-որ փալասներ, բան, որ շնչեք օդը, ես չեմ հասկանում դա։ Դա խուճապ է, նայեք, երբեք հակագազը ճարագայթումից չի օգնել։ Ես նույնիսկ այդ աղջկան գրեցի մի քանի բառ, էլի, ասեցի հիմա խուճապ չբարձրացնենք Հայաստանում, սկսենք ֆանտաստիկ գներով, $500 հակագազ առնեն, էլի։ Որտեղ այդքան հակագազը չկա, հիմա սպեկուլյացիա կսկսվի համացանցում։ Որտեղ հակագազը ոչ մեկի չի պաշտպանելու։ Ես զարմանում եմ այդ աղջկան, ես նամակ գրեցի, ասեցի, աղջիկ ջան, ես ֆիզիկոսի հետ եմ խոսացել, էլի, փորձագետ մարդու հետ, մեր հայրենակից։ Ես նրանից էլ ճշտեցի, որտեղ ես գիտեի, որ հակագազը դա քիմիական զենքի դեմ է, էլի, քիմիական, բայց ոչ թե ճարագայթային։ Ճարագայթմանը արջիչն է փրկում, արջիչի պատը կամ արջիչի դագաղը, ասես տուփի մեջ մտնեք ու որ չլինի ճարագայթում, կամ բանը, յոդը ջրի մեջ, դա արդեն իշխանությունները պետք է անեն ջրմուղի հետ, ջուր արտադրող ընկերությունների, յոդի տոկոս են բարձրացնում ջրի մեջ, յոդն է մեկուսացնում ճարագայթումը, ճիշտը դա է։ Ամենաճիշտ տարբերակը, էլի, դե դրանք իշխանությունները երևի կֆայմեն կանեն, եթե չֆայմեցին, գդիմեք ինձ, ես մասնագետներից լրիվ կիմանամ կասեմ, էլի, տոկոսայնությունը ոնց պետք է լինի, ուրիշ տարբերակ չկա։ Սովետական միությունը եւ հետագա հենց ռուսական հենց այդ նույն հայկական բժշկությունը պետք է տեղյակ լինի, էլի, Չեռնոբիլի փորձը դա շատ ասենք արդյունքներ բան թողեցին, էլի, գիտական, էլի, թե ինչ է ոնց է։ Ալկոհոլն էլ էր օգնում, շատ ժամանակ այդ նույն Չեռնոբիլում աշխատողները իբր ալկոհոլն է օգնում ճարագայթումից, էլի, այդ ձևի բան էլ կար, այնտեղ բոլորին հասել է աշխատող զինվորներից բռնած, բոլորին պարտադրել են մի 200 գրամ խմեն, նոր գնան աշխատել։ Շատերը հարբեցող են դրանից հետո դառել, էլի։ Նենց որ սա է, հակագազներ առնել պետք չի։ Նենց որ այդ իզուր խուճապ էր, թեկուզ եւ խոսացողը բժշկուհի էր, ես չգիտեմ, էլի, ժողովուրդ։ Բացեք Google-եք, ինտերնետից մարդ ամեն ինչ կարող է իմանալ։ Ճարագայթմանը դա չի օգնում։ Ես ամենաճիշտը ասեցի, դա յոդի տոկոսը բարձրացնելն է։ Որտեղ յոդը վնասակար է եւս զոբով հիվանդների համար ու որոշ հիվանդություններում, էլի, որտեղ յոդի ավելցուկ անելու մարդը դա է լավատ։ Դրա համար դա արդեն բժիշկներն ու մասնագետները կբացատրեն։ Եթե Աստված չանի, Պարսկաստանում լինի միջուկային հարված Պարսկաստանի նկատմամբ եւ քամին այդ ամեն ինչը, այդ ռադիոակտիվ այդ ամպը կամ բանը այդ քշեց դեպի Հայաստան։ Սա վատ սցեներ է, բայց
տեսնենք, ես չեմ հավատում, որ միջուկային զենքին ինչ-որ մի բան հասնի, էլի։ Պարզապես Պարսկաստանում կլինի արդեն այդ ռեսուրսը կավարտվի, այդ հրթիռները, Պարսկաստանը լրիվ կվերացնի ամեն ինչ, Պարսկաստան եմ ասում, Իսրայելը։ Ես ծանոթ եմ Իսրայելի հոյակապ, ֆանտաստիկ, լսեք, կինոներում չկա, էլի նրանց այդ օպերացիաները, թե Մոսադը ինչեր արել, օդանավակայանից պատանդներ գողացել, մի խոսքով Ֆրանսիայի քթիտակից նավերն է գողացել, էլի վայնի կատերներ, էլի ես անենց օպերացիաներ ունի հոյակապ արած, որ իմ կարծիքով դա հիմա ամեն ինչի տեղն էլ գիտի Պարսկաստանում էլ գյաշարակերությունը կա, որտեղ այնտեղ դա մի խոսքով էլի ես Իսրայելի վրա մի գրամ չեմ կասկածում դրանց ինտելեկտի վրա էլի այն օպերացիա որ նրանք արեցին այդ պեյջերների հետ կապված նայեք պատկերացրեք դա ինչ նագախադովկա են արել էլի այդ պեյջերների օպերացիան դա այդ սկուտեր բան որ պայթեցին էլի այդ դա մի հատ ֆիրմաներ են ստեղծել որ բերեն երկիր այդ մարդկոցները այդ պեյջերները ծախեն էլի նենց որ Իսրայելն մի աչքով նայել պետք չի ու ես երբեք չեմ թերագնահատել էլի Այսքանը թե ոնց կարող է լինի տեսնենք ժամանակը ցույց կտա ժողովուրդ ջան Այսքանը կապված Պարսկաստանի հետ ատոմային այդ ամեն ինչին Ես ասում եմ մեր անվտանգությունը կապված է Ռուսաստանի հետ ես էլ եմ ասում Ռուսաստանն է տարածաշրջանի երաշխավորը ու քանի դեռ Ռուսաստանը իր դիրքերը չի զիջել ու հաղթողի դիրքերում է հավատացեք Իմ կարծիքով չի լինի ոչ մի սրացում, ոնց որ շատերը ասում են, պարսիկը որ ընկավ, կար պարսիկն էլ էր օգուտ, էլի հասկանում եք, համ ռուսն էր մեր կողքը, համ Պարսկաստանը երկու ճնշող լծակուն էին, կար Ադրբեջանի նկատմամբ, բայց հիմա մնում է մենակ Ռուսաստանը։ Ինձ որ այս ամեն ինչը ու ես մի բան չեմ հասկանում, էլի, տեսեք, Ամերիկան, Արևմուտքը, Ադրբեջանի ընկերն է, Իսրայելի ընկերն է, դուք տեսեք։ Ոնց կարող է մեր այսօրվա թշնամու ընկերները մեզ լինեն ընկեր։ Ու տեսեք, այն որ շատերը հիմա խոսում են ռուս-թուրք-ադրբեջանական տանդեմ, սենց բաներ, էլի, շուտով նրանց այդ ճարտարապետությունը կա փլուզվի ու Ռուսաստանը, նայեք հիմա պետք չէ Ռուսաստանի նկատմամբ ռուսաֆոբիա տարածել էլի ավելի շատ։ Ես հիմա նայեք մի բանի կանցնեմ ես KGB-ի մասին էլի ու իմ դուրը չի գալիս, որ այդ մետադիչկեք ունի նույնիսկ բանը։ Կպն ու այդ ռուսաֆոբիա տարածող այդ խելագարները, որ գնում են երևի Դանիել Լեոնիսյանի այդ մետադիչկեկով են խոսում։ Այսօր հիմա ես ձեզ կապացուցեմ ըստ այդ մետադիչկեկի, որ Ռոբերտ Քոչարյանը մեկ է Սերժ Սարգսյանը ՑՌՈ-ի ամերիկյան հատուկ գործակալության գործակալներ են, լսեք։ Մի հատ եկեք հիմա ինձ հետ լսեք։ KGB, վայ, էդիկ դարձել է հայերի մոտ թուրք բարի ինչ որ հոմանիշ, էլի, թե ամենաշատը աշխարհում վախում են թուրքից, KGB-ից, մեկ է շեյթ սատանայից, այ դրանց արանքում է։ Որտեղ ասես, ինչ կա, կողքը գրեն KGB։ Այնտեղ պիղծ հոգևորականը, ես չեմ հասկանում, KGB-ն եկել է բանի հաջաթը բռնել է երևի Գարեգինի։ Մի հատ պարրավ բարեր արա գտել ամերիկան գրացող դասեք էլի որ լսում եմ ես այսօր ինչ էր խոսում ես տեր Սահակ Գալստյան հանն ասում տեր մի հատ լավ բաներ ասում էր միջև այս վերջի հաղորդումը լրիվ KGB լրիվ հակառուսական ռուսաֆոբիա KGB-ն ռուսի հետ խառնած որ ռուսը Գարեգինին կանչել էր Բան, ինչ էր անում, Դուբայում, որ ինստրուկտաժանի թնագաստեղ ինչ խոսա։ Ինստրուկտաժա սկայպով կանեին ինստրուկտաժ, էլի դրա համար Դուբայ պետք է թռնեին։ Հասկանում եք, այս աննասունություններ, որ լցնում են մարդկանց գլխի մեջ,
Սա հենց մի տեսակ տգետ մասսայի համար է, տուպոյ, բայց որ իրան թվում է ինքը հայ գեն կրող ինտելեկտուալ է, բայց ինքը տգետ դեբիլ անասուն է, էլի։ Դա համար այդ մարդկանց այս ձևի բաներով սիրում են խաբել։ Ինչ լինի, երկրաշարժում KGB-ա, փոթորիկա KGB-ա, ընդեղ ասֆալտը վատնա KGB-նա, տերտերը բոզարածա KGB-նա մեղավոր, բանակը թալանում են KGB-ն ռուսնա մեղավոր, ինչ սենց ասած պարոկ ունի մեր ազգը, մեր գենը, էլի, բոլորը բարդ են, մեղավորը KGB, վերջ, գրեք KGB կողքը ու բան կլինի, էլի։ Նույնն էլ են ոնց է, Շանթ Հարությունյանը, գրիպը հանգնում սովորական, ասում է KGB-ն է, շենքում լիֆտը փչանում, ասում է KGB-ն է, ինչ գտնի, երևի այն հեռախոսի հետ մի բան լինի, գցենք սոտովին մի մոմենտ կախի, կամ կազի KGB-ն է ինձի լսում, այս KGB-ն, հիմա նայեք, եթե KGB-ն իսկապես այդ ամեն ինչը ճիշտ լիներ, Քոչարյանն ու Սերժը KGB բանի, ՑՌՕ-ի գործակալներ են, ոչ թե KGB-ի։ Հիմա եկեք մի հատ վերլուծենք, տեսեք, ես հիշում եք Գուրգեն Մարգարյանի սպանությունը, որ եղավ, այն Սաֆարովը կացինով, որտեղ էր այդ, ինչ գործ ունեին հայն ու ադրբեջանցին ինչ որ մի կազարմայում, էլի։ Ուրեմն նայեք, դա եղել է 2004 թվականի փետրվարի 19-ին։ Հիմա ռուսերեն եմ կարդում ինչ են անում ընդեղ։ Курсы английского языка организованы в рамках программы НАТО։ ՆԱՏՕ-ն ֆինանսավորել էր, որ այս հայ ադրբեջանցի գային ընդեղ ռուսեր անգլերեն լեզու սովորեին։ Շատ են եղել համատեղ զորախաղեր, փորձի փոխանակում մի կարգի, ՆԱՏՕ-ի հետ, նայեք։ Հիմա կարևորը, ով էր պրեզիդենտը, Նիկոլը չի եղել, Նիկոլի վաղ չի եղել, դա Քոչարյանի ժամանակ է եղել։ Այն Քոչարյանի, որ ռսահպատակ, ռսաստրուկ KGB-ի գործակալ է, պարտբիլետը սրտի մոտ պահած։ Հիշում եք, ոնց են ներկայացնում։ Եվրոպորնո պրոդակշնը, այդ Խզմալյանա դեգեներատա, այդ Վազգենա այդ զանգված էլի, աղբոր։ Եթե տենց է, ուրեմն Ռոբերտ Քոչարյանը եղել է ոչ թե KGB-ի շնիկ, այլ ՑՌՕ-ի շպիոն էլի, որ ՆԱՏՕ-ի հետ համագործակցել է, հասկանում եք։ Այդ էլ է հեչ։ Բա որ Քոչարյանը տվել է, ու եկեք, Քոչարյանը ասում Սերժ Սարգսյան հետ է հասկացեք, նա էլ հայկական KGB-ի պետներ էլի, Մոսկվային ենթարկվող բան էլի, Մոսկվա ռուսահպատակ։ Հայաստանում Ամերիկան բացում է տարածաշրջանի ամենամեծ դեսպանատունը տարածքով, տերիտորիայով, որ Հայաստան իր տեղում 3 միլիոն է, մի փոքր թաղամաս է, հասկանում եք, օրինակ, Բրուկլինից մի քիչ մեծ էլի, կամ Բալաշիխայի չափ պատմասկովնի։ Մի հատ ահռելի դեսպանատուն է բացում։ Կարծես հազարավոր մարդ օրական շարժ ունի, էլի, Հայաստան տուրիստ է գալի հազարներով Ամերիկայից, օրական 100 հազարներով, մի օրական մի 100 հազար էլ հետ են գնում, էլի։ Ում օրոք են տվել այդ տարածքը տեց մեծ։ Վարձը Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի։ Էլ 2000-ների սկիզբն էր, հիմա չհանեմ։ Այդ դուրս է գալիս բանի հետ համագործակցել են, էլի, ամերիկյան հետախուզության հետ։ Եկա այնտեղ դեսպանատուն չի, դա ռազմաբազա է։ Երևի համերա չափերով մի քիչ փոքր Գյումրիում որ կա ռուսական բազայից։ Զաստավները հանածել են մի քանի հատ։ Նենց որ համոզում եք, որ բանը, սրանք Ամերիկա մետ են։ Բա Սորոսը, վայ, Սորոսին ենք մոռացել։ Սորոսը ուրեմն Հայաստանում Քոչարյանի, Սերժի, ռսահպատակ KGB-շնիկների քթի տակը Սորոսը ՑՌՕ-ի շպիոն է եկել էր, այստեղ ֆոնդեր էր բացել, հեղաշրջումներ էր կազմակերպում, ֆինանսավորում, փողեր տալիս, հակակազմակերպություններ բացում, ու այդ ամեն ինչը արվում էր բանի հենց աչքի տակ էլի, KGB, հա, այնտեղ ֆոնդերը մոռացանք էլ բանի էլի, Ամերիկայից եկող, որ ու այդ լրիվ սենց աչքերը փակ մեր KGB-ի շնիկները Քոչարյանն ու բանը սենց նայում են, հա։
Հասկացեք, մենք միշտ եղել ենք ինքնիշխան։ Երբեք այն որանը, որ KGB-ն է անում են անում։ Լսեք, մենք ենք եղել։ Օրինակ Քոչարյան Սերժ իրանք են որոշել, ում հետ ինչ անեն։ Իրանք են որոշել Մադրիդյան սկզբունքները մերժեն, չմերժեն, Լավրովի պլանի վրա թքեն, չթքեն, հասկանում եք։ Այստեղ որ ասենց դիմանիզիրովալի Ռուսաստանին, էլի սա պարզապես այդ Մետադիչկեքը որ կա բանի, էլի այդ Դանիել Յոնիսյանի, հենց այդ տխմար զանգվածի համար է։ Ես դες հիմա ապացուցեցի հակառակը։ Դե ասեք Քոչարյանն ու Սերժը բան են։ KGB չէ, ՑՌՈ-իշնիկներ են։ Կամ էլ դվայնոյ ագենտներ էլի սենց, պերևերբովկա եղած։ Ըստ այդ խելարների էլի, որ ասում են KGB-ն Գարեգինի հետ բանում այնտեղ որոշում են գային աջակցեն KGB-ն ինստրուկտաժ էր անում, այ այսա մթերքա էլի նախընտրական էս տխմար զանգվածի համար ուղեղ լվանալու։ Լսեք, Նիկոլը ամենառսամետն է։ Նիկոլը գնում է շատ լավ Ռուսաստան, շատ լավ պաչիկներով բանով հանդիպումներ անում, ամեն ինչ ու գալիս հետ Հայաստան։ Նիկոլը պաշտոնապես ոչ մի հակառուսական բան չի արտահայտել։ Ու շատ էլ որ դեմախոսքի ազատությունը ով ինչ ասես հաճում, այլ հասկանում եք։ Քաղաքական ինչ որ գործիչներ բաներ են խոսում, այսպես մեր ազգի ուղեղը չափած էշերին խապելու համար։ Ինչպես եւ այս խելագար տերտերը, այ Տեր Սահակ Գալստյանը։ Նկարը կդրեմ, տեսած կլնեք արդեն դրել եմ։ Ու իմաստը նա է, որ ձեզ նայեք, հիմարի տեղ դնեն։ Ես մոռացա ասեմ, եթե ռուս այդքան սրանք ռուսից վախեցող են, Պուշկինի այգու անուն ինչի փոխեցին։ Դեք Ուկրաինայում էլ Պուշկինի արձանն էլ կանդին։ Ըստ չեն կանդել, էլի։ Սեք ինչ շուխուր բարձրացրեցին։ Բայց Հայաստանում ոչինչ չեղավ, Քոչարյանի Սերժի ժամանակն էր։ Բաղրամյան մետրոյի կողքը Պուշկինսկի այգին, սարքեցին Սիրահարների այգի։ Դեք ինքնիշխան ենք եղել։ Այդ սուտա որ ձեզ ասում են, մենք ինքնիշխան չենք եղել։ Սա ամբողջ մեր այս փորձանքները մեր դեգեներատ իշխանություններն են մեղավոր եղել։ Որ բարձրապես միշտ իրանց մեղքը գցրող կա KGB-ի վրա, ռուսի վրա։ Ինչ լիքս է KGB-ի վրա։ Այսքանը, իսկ են որ ռուսին պետք լինի Հայաստանին մի բան անի, մի բան ստիպի կամ իշխանափոխություն կամ բան։ Լսեք, մի օր Լարսում ասֆալտա փռում, օրինակ, տեսեք, հիմա Ծիրան մրգի սեզոն է, էլի։ Ռուսաստան բոլոր խանութներում կա դեղց, ծիրան, գիլաս։ Դրա համար ես ասեցի ֆուրի վարորդին, այդ մի հատ կապի դուրս գաք, որ գոնե առաջին սենց աղբյուրից մարդ իմանա, էլի։ Ինչքան օրում եք անցնում, ոնց է, ինչա։ Նայեք, Ռուսաստանն պետք չի ինչ-որ բարդ սխեմաներ KGB-ի սրա նրա միջոցով։ Դեսեք, մի հատ ասֆալտա փոխում է սեզոնին, մի ամիս, օրինակ։ Բորդուրներով, պարտադիր, բորդուր ասֆալտ։ Դուք տեսեք, Հայաստանում իշխանափոխություն է լինում։ Ասֆալտ փոխեց Լարսում, ռուսը որոշեց այս սեզոնին։ Մի քիչ դանդաղ։ Ռոսպատրեբնadzորը ուզենա հիմա բերեն մեր հայկական կոնյակի մեջ կամ ծիրանի մեջ կգտնեն մազ, կասեն ծիրանը լավը չի։ Մի հատ մանիպուլյացիա անեն կամ գազի գինը որոշեն բարձրացնեն։ Իմացեք, այն Խզմալյան, Վազգենի դեգեներատ ախպեր, բան, Բաբաջանյան, ատամները լվացած բերանները, քամակները լվացած կգնա Ռուսաստանի դեսպանատան դեմը կկայնեն։ Որ Պոզան դեսպանը ասի, հասկանում եք, պետք չի այդքան բարդ KGB-ն, սենց հատուկ շպիոններ, բաներ, սենց գլխակներ ակնեն գնան կան։ Թաքուն Դուբայում իրար հանդիպեն։ Skype կա, հեռախոս կա, հատուկ գաղտնազեր զաշիշոնի լինիաներ կան, էլի։ Հենակտար մի հատ KGB-ն Գարեգինին գազեր հեռախոսով եկալ խոսա, զաշիշոնի լինիա է։ Իսկ այս կխելագար տերտերները մենակ մարդկանց մոտ հրահրեն սենց մանիպուլացնեն, էլի։ Ինչը ես չեմ սիրում, ինչի ես ամենաշատը ատում եմ, էլի։ Երբ որ ինչ-որ մեկը գտնում է միամիտ մարդու եւ նրան օգտագործում, նրան մանիպուլացնում։ Ես այդ որ տեսա, ես ասում եմ, այս Տեր Սահակ Բոզի Վաստակ Գալստյանին, տեսեք, ես
ին դիմացը որ լինեն, ես դրանց ասում եմ, թաց ճիպոտով այնքան կջարդե, մինչև ողնաշարի վրից միսը իջնի։ Որտեղ սա խափել է, սա մարդկանց էշի տեղ դնել է։ Դրա համար զարգացել է մի հատ աննասուն զանգված, որ այն մյուսը ասում է, այ անասուն, կրթվել է քեզ պետք։ Բայց այն մյուսը ասում է, ոնց, մենք կիրթ չենք, մենք անասուն ենք։ Ես այն օրը խոսում եմ բանը, արդեն այ անունը մտքիցս ցրավ էլի, Ռուբեն Հախվերդյանը։ Այ Ռուբեն Հախվերդյան ջան, ցավը տանեմ, դու կիրթ հասկացողությունը ո՞րն է։ Օրինակ դու երբեք ինպես խոսացիր, բացատրես, որ մարդ հասկանա, որտեղ է մանիպուլյացիան, որտեղ է սուտը։ Հիմա եկեղեցու ատմասկի տակ գենցեն իմ դուրը չի գալ էլի, որ կրկին մտաջիշկեքով հիմարություններ են խոսում։ Իսկ ինչ որ կապված է KGB-ի հետ, դա սովետական սառը պատերազմի ժամանակ KGB-ն եղել է համ եկեղեցիում, ամեն տեղ, լսեք, ռազմական գաղտնիքներ են եղել, արդյունաբերություն, նույն եկեղեցին հենց շպիոնների հետ գործարքների մեջ է եղել, շարժ ունեցել արտասահման Հայաստան, ինֆորմացիաներ էլ տարել, բերել, հասկանում եք, շատ բան է KGB-ն այն ժամանակ եկեղեցու միջոցով էլի։ Դրա համար մեր տերտերները լավ էլ համագործակցել են, դրանք պարզապես մնաց Սովետում։ Նույն մեր տերտերները շատ լավ հայկական ոսկեղենը վեկալում են, տանում են Ամերիկա մի քանի տոկոս պակաս հետ են տալի ոսկու տիրոջը։ Ոնց որ հենց սինագոգում եվրեյները բանը ռեպատրիացիա, որ եղավ Իսրայել։ KGB-ն շատ լավ գիտեր։ Պարզապես այդ տերտերը մի բան տալիս էր KGB-ին էր օգուտ տալիս, KGB-ն է միտեղ աչքեր փակում։ Այն տերտերներ ոսկու գործեր անում են, վիզայով Ամերիկա գնացողների ունեցվածքը ոսկու տեսակով տանում հանձնում էր բան։ Ամերիկա իրանց։ Հարցր է քայլությանը։ Բայց այդ սա այդ սխեմաները մնացել է սովետական միության մեջ։ Ինչպես Ամերիկան ատոմային զենքի սխեմաներ ուղարկեց, շատ գաղտնի ինֆորմացիա, որով թղթի միջոցով այդ տերտերա նման մարդիկ գրքերի բաների մեջ է դնում, բերում են Սովետ։ Հետև էլ Սովետից են տալի գաղտնի ինֆորմացիաները ամերիկական շպիոններ ինչ-որ ձևերով, դիպլոմատիկ պոչտաներով տանում էին։ Սահմաններին երկու տեղն է ստուգել են դիպլոմատներին էլ, տերտերներին էլ։ Հասկանում եք, սա ընդհանուր մի մեխանիզմ է եղել, KGB-ն դա է օգտագործել։ Ոչ թե պետք է բռնի տերդերի հաջաթը մանգա, որ դե պուտանկա կտնի մծնի մեջը, որ ընդեղ բանանի, պախարակի, ասի հետո ես քեզ շանտաժանեմ։ Այս հիմարությունները, որ ասում ես, այս տեր Սահակ Գալստանյան, աննասուն։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, երևի ես շատ ձեզ էլ չխանգարեմ, բան չանեմ, սեն ժամանակը չխլեմ, երևի իմ ասածը տեղ հասավ ձեզ, էլի, որ պետք չի հիմա այսնեղ միջակին ռուսաֆոբիա տարածել, եթե ռուսը ուզենա մի օրվա մեջ տեղ հեղաշրջում կանի, մի շաբաթվա մեջ։ Պարզապես լարսում ասֆալտ փրփարի, վերջ։ Պետք չի տենց բարդ սխեմաներ, ու այդ իմացեք, Պուտինը մի վատ բան չի ասել Նիկոլի Հասցեին, երբեք, չի ասել Նիկոլը վատն է։ Օրինակ են Յանուկովիչի համար կարծեմ ասեց, Յանուկովիչն էր, հա, Սաակաշվիլիի համար ասեց, Զելենսկու համար պրամոյ ասում սա անբարոյական է։ Բայց Դիգոլի համար ախպերություն է։ Նենց որ Ռուսի համար վեճը չի, այստեղ Սերժը լինի, Քոչարյանն լինի, Նիկոլը լինի։ Հա, որոշ բաներ ասում են, հա, դե մեր ղազերն են եղել, մի հատ ռեպորտաժ անենք, թող Ռուսաստանից խոսան, սրանց օգտին, բայց մնացած ինչ կա երկրի ներսում, դա մեր երկրի գործն է։ Ու պետք չի կապել ջոր գերտերությունները, որ մեզ մոնիպուլացնում են, մենք էլ բան ենք, էլի Եվնուխի պես ժողովուրդ ենք, մեկը վերևներում կորոշեն, մենք էլ տունը նստած TikTok կնայենք, ընտրությունները իրանց համար կանցնեն։ Այս ամենը կեղծ նարատիվ է, ժողովուրդ ջան։ Իրանց համար մեկը ով լինի։ Հասկացաք։ Ասֆալտը փռում է ռուսը, վերջ։ Ու հիմա չասեք դրա համար ալտերնատիվ Թուրքիայից սահման բացվի, էս լինի, այն լինի։ Եթե Ռուսաստանին պետք չեկավ դու Թուրքիայից սահման բացես, թուրքը չի բացի։ Ռուսը ավելի շատ բոնուս ունի Թուրքին տալու կամ Ադրբեջանին, քան թե դու ոչինչ չունես տալու։ Իսկ ռուսը շատ բան ունի։ Ռուսաստանը միջոցով նավթա մթերքա կրկին գնում բան Թուրքիա։ Ոնց որ տեսեք նույն Սևծովի շրջանակներում էլ նրանք իրար մեջ կորոշեն, հասկանում եք։
Հայաստանը շատ փոքր է, որ այդ կարգին ինչ-որ մի բանում կարող պետք է խորամանկ լինի Իսրայելի նման ու գտնի իր տեղը այս ամբողջ խճանկարի մեջը բարդ։ Շնորհակալություն։